Դերասան Հովհանես Ազոյանը Facebook-յան իր էջում Երևան քայլող քաղաքացիներին աննվագ կիսախուլիկան է անվանել։ Նա արձագանքել է Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանատան տարածած հաղորդագրությանը։ Բա կադրերը ով է նայի կան հանգստանա, ինչքան աննվագ կիսախուլիկան կա, ոռնալով գալիս է Երևան, նշել է դերասանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։